Արմեն Գևորգյանն ընդունել են նրա կաշառք տալու մասին առաջարկը։ Վարդան Օսկանյանը Սիլվա Համբարձումյանին հայտնել է, որ հիշյալ պաշտոնատար անձանց կաշառքի գումարը ստանալու համար նրանց անունից ներկայանալու է Արմեն Գևորգյանի մտերիմ, գործարար, Local Developers ՍՊ ընկերության հիմնադիր և տնօրեն Սամվել Մայրապետյանը։ Կաշառքը ստանալու առաջարկն ընդունած Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնատար անձինք 2008 թվականի փետրվարից մայիս ընկած ժամանակապես Սերժ Սարգսյանը կաշառքի իր մասնաբաժինը, առանձնապես խոշոր չափերի 924 միլիոն 950 հազար Հայաստանի Հանրապետության դրամին համարժեք 2 միլիոն 985 հազար ամերիկյան դոլարը մաս-մաս ստացել է 2008 թվականի փետրվարին Սամվել Մայրապետյանի, իսկ ապրիլին Միքայել Մինասյանի օժանդակությամբ։ Այսպես, Սիլվա Համբարձումյանը 2008 թվականի փետրվարի 14-ին իրեն պատկանող Երևան քաղաքի Ամիրյան փողոցում գտնվող բնակարանում Ռոբերտ Քոչարյանի կաշառքի մասնաբաժինը կազմող 3 միլիոն ամերիկյան դոլար կաշառքից 310 հազար Հայաստանի Հանրապետության դրամին համարժեք 1 միլիոն ամերիկյան դոլարը Սամվել Մայրապետյանին կանխիկ տալու ժամանակ հետաքրքրվել է Սերժ Սարգսյանի համար նախատեսված կաշառքի մասնաբաժինը տալու տեղի, ժամանակի և եղանակի մասին։ Սամվել Մայրապետյանը հայտնել է, որ Սերժ Սարգսյանի կաշառքի մասնաբաժնի փոխանցման վերաբերյալ կխոսի Արմեն Գևորգյանի հետ և այդ մասին կհայտնի լրացուցիչ։ Հաջորդ օրը, փետրվարի 15-ին, Սիլվա Համբարձումյանը Ռոբերտ Քոչարյանի կաշառքի մասնաբաժնից հաջորդ 1 միլիոն ամերիկյան դոլարը Սամվել Մայրապետյանին տալու համար ՎՏԲ Հայաստան բանկ բաժնետիրական ընկերությունում սպասարկվող TSSC Armenia ընկերության